Եթե ծերում ենք ընտանիք, ուրեմն մենք կապում ենք մեր ապագան, մեր այդ ընտրած երկի հետ, որ մենք կար ժամանակով, թե երկար ժամանակով սիրահարվում ենք, սիրում ենք եւ ուզում ենք, որ անպայման մեր ընտանիքը, մեր հայրենիքը կյանքը ընդառնա հենց այդ մարդու հետ, պայքարում ենք, որ լինի մեր ընտանիքը հենց այդ մարդու հետ, եւ դուք այսօր հասել եք ձեր պատվերին, դա շատ ողջունել է, մենք մեր կողմից բոլորի ողջունում ենք. Ես չգիտեմ, թե ով ինչ ժամանակով ինչքան երկարությամբ այս ընտանիքը, գիտեմ, որ յաշար են եւ ամենափորձված ընտանիքներ ձեր մեջ, ինչ եք հանձնարարել, կան այլ ընտանիք, որոնք ինքնուրույն բարում իրենց ինտերեսությունը։ Մայիսի 15-ին նշվում է ընտանիքների միջազգային օրը։ Այս կապակցությամբ ամեն տարի Նինոց Վինդայի մունիցիպալիտետի գենդերային հավասարության և տուրիզմի բաժնում անցկացվում են հանդիպումներ վերոնշյալ տոնի կապակցությամբ։ Այսօր ևս կազմակերպվեց հանդիպում նորաստեղծ ընտանիքների զույգերի հետ։ Այն ընթացավ ջերմ և հետաքրքիր մթնոլորտում։ Գիտեմ, որ ունեք հրաշալի հարկադոստներ։ Աղջիկ ունի, նորմալ կա։ Ճիշտ է, մեր ծանոթները ամեն ինչով պատրաստ են աջակցելու, բայց մենք ի սկզբանե, ես եմ Մամուսինը, հենց ամուսնացանք, որոշեցինք, որ մենք ուսերը միասին բողոքանք։ Մեր նորաստեղծ ընտանիքը, դե ինչպես ասացինք, դեռ 4 ամիս է։ Ես ուսանողուհի եմ, իսկ Վազգեն աշխատում է, գյուղում է աշխատում։ Ես դեռ չունեմ իմ աշխատանքը, բայց ցգտում եմ, որ հասնեմ իմ նպատակին և ինքս էլ ունենամ իմ աշխատանքը, իմ փողը, որպեսզի կարողանամ մեր ընտանիքը ավելի բարելավեցնել։ Թե ֆինանսապես, թե հոգեպես պատժական ունեն ծնողներից ամենակարևորը հոգեպես պատժական է։ Մնացածը մենք ինքներս կարողանանք հետագա կփորձենք ցանկացած պրոբլեմ, ցանկացած դժվարություն հաղթահարել, բայց ամենակարևորը երջանիկ ընտանիքն է։ Уже с прошлого года в нашем стратегическом плане мы запланировали вот такое мероприятие для молодых семей. Почему запланировали, почему именно сейчас? Потому что Международный день семьи, который отмечает вся планета. И мы решили примкнуть к этому празднику и отметить его у нас. В прошлом году у нас не получилось, понятно, из-за коронавируса, но в этом году мы решили эту традицию сохранить и организовали вот это мероприятие. Правда, с конкретным днем оно не совпало, получилось немножко позже, но мы рады тому, что организовали это мероприятие. Этих именно молодых семей пригласила сотрудница нашего отдела Нина Кулгинян. Она подобрала такие семьи, которые вот недавно поженились совсем, и у них пока еще нет опыта семейной жизни и семейного стажа. Поэтому сегодняшняя вот беседа с нашим руководителем, начальником нашей службы культуры, была для них очень интересная и занимательная. Это как подготовка к семейной жизни, передача какого-то опыта от более опытной семьи, более молодым. И я думаю, что вот запомнится им это на всю жизнь. И мы постарались вручить им памятные небольшие сувениры, чтобы они запомнили надолго. И всегда, используя вот эти небольшие сувениры, они бы помнили об этом дне и постарались бы сохранить свою семью и дальше, несмотря на какие-нибудь трудности, которые, конечно же, в любой семейной жизни будут обязательно. Ընտանիքը որպես հասարակության հիմնական տար եղել է մնում է մարդկային արժեքների և մշակույթի պահպանման, կայունության և զարգացման գրավական։ Ընտանիքի շնորհիվ ամրանում և զարգանում է պետությունը, բարգավաճում ժողովուրդը։ Նորաստեղծ ընտանիքների հետ հանդիպումն անցկացվեց հարց-պատասխան ձևաչափով։ Կուլտուրայի մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը հարցադրումների միջոցով փորձում էր պարզել, թե ինչ պատկերացում ունեն ընտանիքի ստեղծման և նրա կարևորության մասին։ Ամեն ոք կիսվեց իր կարծիքով այն մասին, թե ինչպիսին պիտի լինի երջանիկ ընտանիքը և կյանքում հանդիպած դժվարություններին, ինչպիսի լուծում պետք է դրվի, որպիսի չտուժի ընտանեկան ջերմությունը։ Հանդիպման ավարտին զույգերը ստացան հուշանվերներ գենդերային հավասարության ծառայության կողմից։